Շատ կարևոր թեմա է սա Արցախի հատկացումը, որովհետև նա ինչա կատարվում։ Սրանք ինչ են անում, հա, այդ խոսնակ բան կա մի հատ, տենց էջ ա, լրատվական, իպը fake լրատվական, իհարկե, տենց ապատեղեկատվություններ եւ վիրավորանքներ։ Մեր մասին գիտես քանի հատ բան։ Գիտեմ, այ ախպեր։ Ինչպես հենց իմ քո առաջի անգամ որ Աննան մեզ հյուր էր եկել Մկրտչյան, նկարվել էինք, ինչպես այն ժամանակ որ օֆլայն էր նկարվում դնում էինք հյուրի հետ, այդ իրանք էին սարքել այդ նկարը։ Գիտեմ, ու հիմա նայ սրանք ինչ են անում։ Ջորջա, նայեք ինչ որ նյութ են դրել, հետո ճիշտ է հեռացրել են, բայց կա այդ վիդեոն էլ կա, իրենց լինկերն էլ կա, սկրիները կա, որտեղ վերնագիրը։ Մի հատ հոգեկան հիվանդ տատի ենք թե ինչ որ, որտեղ շիզոֆրենիկ է այս տատին, ասենք, էլի, իրանց մեդիայի վրա մեծացած կնիկ է ինչ որ երևի։ Ուրեմն ինչ ասում էս տիկինը, ասում է Արցախցուն պիտի հողին հավասարեցնենք, Հայաստանը կործանեցին։ Ու տակը արցախցիները թուրք են, պետական դավաճաններ։ Ուրեմն սրանք տրանսլյացիա են անում այս շիզոֆրենիկի այս խոսքերը, ու ոչ մի արձագանք, արա։ Արեն Արմեն Գրիգորյանը մի բան ասեց, տարակ դատարանում սպանեցիք, արա։ Դու Արմեն Գրիգորյանին ես ասում, կհիշես մի հատ էջ կար է իրական Հայաստանը, ես իմ ինչ էր կոչվում։ Ինչ որ բան էր գրել, ԱԱԾ-ն, երկու օրվա մեջ այդ մարդուն գտավ, ախպեր։ Տարան նստեցրին, ասկերեցին, որ մենք գտել ենք։ Հմի ձեր համար ԱԱԾ դժվար է գտնել խոսնակ լրատվականը քշողներին։ Կարող է Սիլ գրուպի կողմերը նայեք, գտնեք։ Մենք դժվար է գտնել են կնգան, որին տարել եք, բան եք արել։ Արա մեկը Նիկոլին մի հատ քֆուր էր գրել։ Գնացել ես ին որ գյուղից բռնել էիք, տարայք այդ աղջկան դատիկ, բան արեցիք։ Հմի դժվար է գնալ գտնել, արա դրանց։ Ավելի ատելության խոսքի, ատելության խոսքի քարոզ, բռնության կոչ ու մնացած բաները։ Նա ինչ են դրել, մի հատ ուրիշ նյութ են դրել։ Ուրեմն գրել են բացառիկ լավ արցախցին, լավ կամ տենց ինչ որ հա, բաց, հա, բացառիկ լավ արցախցին, որը խոսում է թալանի մասին։